Այսօր նայելով քարոզչությունը ասել է, խառնվել իրար հետ, էս մեկը շպիոն ա, այս էլ ցավը տանեն։ Էդ չհասկացա, ինչ շպիոնի, շպիոնա տանեն գնան, գնդակահարեն, ուղիղ, հրապարակում, հրապարակ, բայց սուտ ասել է, դա փրկություն չի դարձ։ Ասում են Ծառուկյանն էլ է շպիոն, հա, ապացուցեք, ով հայտարարել է, Ծառուկյանը շպիոն ա, հրապարակում գն, եթե չէ, արտահայտողի պետք է, լավ, չգնացեք, թող գա մտնի Մարուցի մոտ, գնալ, չգնա։ Ես, Ջորջ, այդ պայմանին համաձայն եմ, եթե հայտարարել է Ծառուկյանը շպիոն ա, ինձ թող գնդակահարեն, իմ ցանկությամբ թուղթը գրեն, եթե չէ, արտահայտողը պետք է գա մտնի Մարուցի մոտ, իրա ցանկությամբ։ Եթե տեսա, թող գա, համաձայն։ Թե չէ, դատարկ, դատարկ խոսալով, մարդկանց վրա ցեխ շպրտելով չի, ժողովուրդ ջան։ Արած բան չունեն, ասելու բան չունեն, ժողովրդի համբերությունը հելել ա։ Այսօր փոփոխություն ա պետք, ժողովուրդ։ Իմ ժողովուրդը մեղք ա, անտրամադիր, նեղված, խեղճացած, պատերի տակ նստած, վարկերի ու պարկերի տակ։